Crystal Line, Home of Jews, Pat McCannagh Purits. Ցնցացի մեջ եւ մեզ այդ խողովակը օգտագործելով հնարավորություն են ձեռվում եւ ցուցակների ճշգրտումներ իրականացնել եւ հատկապես նրանց նկատմամբ Պայծառ կոմիս նշված խոշտանգումների, սպանությունների վերաբերյալ տեղեկությունների հիմնավոր փոխանցել, դրանով նաեւ մեր գործընկերոջ հետ միասին հստակ իրավական պահանջ դնել, որ դրան պետք է հետևեն իրավական գործընթացներ։ Թշնամու քանի հրամանատարների նկատմամբ ենք մենք օրինակ հետախուզում հայտարարել։ Ունենք արդյոք այսպես, հա, հետախուզում հայտարարած պաշտոնյաներ թշնամու։ Ունենք հետապնդումներ, բազում հետապնդումներ ունենք։ Հուսով եմ բոլորը այնքան լուրջ եք մոտենում այս խնդրին, որ պատկերացնում եք դրա մասին հրապարակային այս պահին գոնե խոսելը արդարացված չէ։ Օրինակ Սերյան Օհանյանի վերաբերյալ իրենք խոսում էին, երբ որ հետախուզում էին հայտարարել, դուք էլ քննարկել էիք։ Բայց ի՞նչ նշանակում, եթե իրենք խոսում են, ուրեմն նույնքերպ մենք պետք է վարվենք։ Մենք խնդրին վերաբերում ենք իրավական հարթության մեջ և բնականաբար մենք մեր աշխատանքի արդյունավետությունը գնահատելով գալիս ենք հետևության, որ դրա մասին հրապարակային խոսելը չի օգնի, ընդհակառակը կվնասի։ Իսկ ինչի մասին իրենք խոսել են կամ մեզ այլ եղանակով մեզ հայտնի է դարձել, դրա մասին էլ ենք մենք առիթ ունեցել ներկայացնելու մեր մոտեցումները։ Մենք միշտ հակակայլերը ձեռնարկել ենք եւ այդ հակակայլերը բոլորը արդյունք են տվել եւ նրանք որևէ արդյունավետ հետախուզում այսպես կոչված մեր քաղաքացիների նկատմամբ չեն կարողանում իրականացնել։ Իսկ դավաճանության եւ լրտեսության մեղադրանքով կան գործող կամ նախկին պաշտոնատար անձին, որոնք անցնում են քրեական գործերը։ Նախկին զինծառայող է անցնում, բայց բարձրաստիճան անձ նո շարքային չէ, բայց զինծառայող։ Մանավանդներ կարող եք հրապարակել այդ գործի պատերազմի առաջին օրերին նման հայտարարություն եղավ գործի հետ կապված, բայց մինչև հիմա տեղեկություններ։ Դավաճանության վերաբերյալ մեկ քրեական գործ արդեն ավարտվել ու ուղարկվել է դատարան։ Դրա մասին որոշակի հրապարակում արդեն իրականացվել է դատական նիստին, որքանով որ դա դրընբաց կլինի, կարող եք հետևել, տեղեկություններ ունենալ։ Այն հատված, այն մասերը դրան վերաբերող այն գործերը, որոնք նախագահության փուլում են, այս պահին ճիշտ չի լինի հրապարակումներ իրականացնել։ Պատերազմի ելքի վրա դա կարող է ասել այդ դրված դուրս եկած ինֆորմացիաները։ Վաղ է, որպեսզի ես ամեն կոնկրետ դեպքը կարողանամ գնահատել պատերազմի վերջնական արդյունքի վրա ազդեցությամբ։ Հրապարակել ենք արդեն շուրջ 1650 քրեական գործեր են քննվում։ Յուրաքանչյուր քրեական գործի կամ դրանց ամբողջական հիմնական հատվածի քննության արդյունքներով, երբ որ մենք կունենանք իրավական գնահատականներ, մենք արդեն այդ հանձնարարությունը ստանձնել ենք, մենք անդրադառնալու ենք նաև դրանց ազդեցությանը պատերազմի ելքի վրա։ Այսինքն արդիականությունը չկործրած ինֆորմացիաներ են դուրս տվել, այդ գործերը այդպիսին են, որոնք որ դուք քննում եք, այդ մասը կարող եք ասել։ Դե այդ նույնն է, որ ես քրեական գործի հանգամանքների մասին խոսեմ։ Բարոն դատախազ, դուք ասացիք, որ ամեն անգամ երբ դատախազությունը փորձում է ինչ-որ անձանց տարբեր գործերով կալանավորել, ձերբակալել, օրինակ թեկուս Յունիքի դեպքերի հետ կապված, վերջում դատական համակարգը որոշում է, որ ոչ իրավաչափ գործողություն է եւ չեն տանում կալանավորման։ Դա ո՞ն խնդիրն է ձեր, թե դատական համակարգի կամ գուցե քաղաքական որոշումներ եք կայացնում դուք։ Քաղաքական որոշումներ բացառված է, որ մենք կայացնենք իրավական գործընթացների բացերը, թերությունները ես մեր հաղորդման մեջ շատ մանրամասը ներկայացրել եմ։ Եթե չզլանակ ու ծանոթանաք, թե եվ ծավալուն է մեր հաղորդման այդ հատվածին, ձեր համար պարս կլինի մեր վերլուծությունները, թե միջդատական վարույթում ձերբակալումների և կալանավորումների հետ կապված մեր խնդիրները ինչով են հիմնականում պայմանավորված։ Դրանց մի զգալի մասը օրենսդրական խնդիրներով են պայմանավորված, մի որոշակի մասը պայմանավորված են հատկապես դատական մարմինների կողմից մեր համար անկանխատեսելի միջազգային պրակտիկային անհամաչափ, անհամապատասխան մեկնաբանություններ տալով, և առիթ ենք ունեցել նաև դրա մասին խոսելու, երբ որ վերադասացյալների հաջողվում է մեզ այսպես հիմնավորել և ստանալ դրական լուծումներ, շատ հաճախ դրանք իրենց ազդեցությունը
գրադատավարական իմաստով արդեն կործրած կամ նվազեցրած են լինում։ Սյունիքի դեպքերը հենց դրանց է դեր առնչում, թե քաղաքական որոշում էր փորձում իշխանությունը կայացնել, ինչի համար ձերբակալություններ չի կարող, եւ ես ինչի եմ սա նաեւ հստակորեն ասում, որպեսզի նաեւ սուբյեկտիվ չթվա ս ամեն ինչը։ Եվ կատարված դեպքերն են եղել հրապարակային, սրա առանձնահատկությունն է դա։ Այսինքն կատարված դեպքը յուրաքանչյուր քաղաքացի ինքը կարող է դնել, նայել ու հասկանալ դրա վերաբերյալ քրեական վարույթը, քրեական հետապնդումը արդարացված է, թե արդարացված չի, զուտ մենք ոչ մենակ իրավական արմով։ Մնացած գործընթացներն իրավական են։ Այո, նաև Սյունիքի դեպքերով դատարանների կողմից տրված գնահատականների ճնշող մեծամասնության հետ մենք համաձայն չենք եղել եւ հիմա վիճարկում ենք դրանք վերադաս դատարանների։ Իտեպ ասում են Սյունիքի դեպքերում ներողություն, վարչապետը դժգոհ է ձեզանից եւ քննարկում է ձեր հնարավոր պաշտոնանկությունը։ Ինձ հայտնի չի այդպիսի բան, եթե ձեզ հայտնի է, քննարկեք ով որ քննարկում է։ Ինձ այդպիսի բաները չի հետաքրքրում։ Վարչապետը գոհ է ձեր աշխատանքից։ Ես չեմ հարցրել իրեն։ Ելույթում հաշվետվության մեջ նշեցիք, որ 2020-ին 217 միլիարդ դրամի կոռուպցիայի մասով այո, հարցեր են, գործեր են քննարկվել 2019-ի համեմատ ավելի շատ, քան 19-ին։ Փաշինյանը ընդհատում է, որ կոռուպցիայի մեջ կկոտրված է եւ այլն, սրանք որ ժամանակաշրջանի գործերին են վերաբերում, հենց 2020-ի 19-ին, թե այլ ժամանակաշրջաններին։ Մենք վերջի տարիներին մեր հաղորդումներին, որ ծանոթանաք, կտեսնեք պրոգրեսիվ բազմապատիկներով աճ ունենք նախորդ տարվա արդյունքներով պայմանավորված։ Ճնշող մեծամասնությունը շատ ավելի վաղ ժամանակահատվածի կատարված առարկներ են, դրանց բացահայտումները, այս գործերը բնականաբար իրենց քննության բարդություններ ունեն, հատկապես եթե դրանցից տևական ժամանակ է անցել, բայց ես արձանագրում եմ, որ մեր ձեռքբերումները որպես ծանրագույն աշխատանքի արդյունք բավարար են, լավ են, թեև միշտ դա ավելի կատարելագործելու տեղ կա։ Դրանցով մասն է հենց 19-ի 2020-ի վերաբերում կա, ինչ որ վիճակագրություն հայտ գումարներից 19-ին։ Մենք չենք այդպես առանձնացրել, թե հատկապես որ թվականին կատարված հանցագործության դեպք է, ընդհանուր պատկերն ենք ներկայացրել, բայց դրա հնարավորությունը կա, բայց զուտ արձանագրման համար ասեմ, որ այո, նաև 19 թվականի, նաև 20 թվականի կոռուպցիոն հանցագործության դրսևորումներ են եղել, դրանք են բացահայտվել, դրանց վերանսներն են արձանագրվել։ Փաշինյանը խոստացել էր թալանը վերադարձնել նախկին 30 տարիների, կասեք, այս 3 տարիների ընթացքում ամենամեծ վերադարձը որն է եղել թալանվածը։ Մենք վիճակագրությունը ներկայացրել ենք, օրինակ 20 թվականին հաջողվել է արձանագրված հանցագործության դեպքերով վերադարձնել 14 միլիոն միլիարդը գերազանցող գումար։ Ես առաջարկում եմ կոնկրետ դեպք այտենց չի, որ ձեզ դա կարող է հետաքրքրի, բայց մեզ հետաքրքրում է մեր ընդհանուր աշխատանքը, մենք տարբերություն չենք դնում ոչ մի դեպքի մեջ, մեծ, փոքր, բոլորով էլ պարտավոր ենք մեր անելիքն իրականացնել։ Ես առաջարկում եմ ինձ հարցեր տալ, որոնք իմ գործառույթին են վերաբերում եւ մեկնաբանությունների հարցերը։ Նախկինում Վանեցյանի հետ միասին էի խոսում ձեռքբերումների վերաբերյալ, այդ թվում կոռուպցիոն գործերով համատեղ վարույթներ նաեւ ստեղության կային։ Հիմա Արթուր Վանեցյանը նախկինների հետ միասին, ում դեմ նաեւ պայքարում էիք, մասնակցելու է ընտրություններին, ինչ կարող եք ասել։ Ուզում եմ հիշեցնել, որ արդյունավետ համագործակցության համար նաեւ պարգևատրել էր Վանեցյանը ձեզ։ Ինչ պետք է ասեմ, ձեր հարցադրումն ինչ է։ Բարի ճանապարհ եմ մաղթում երբեմն իմ գործընկերոջը պարոն Վանեցյանին։ Ես իմ ամբողջ գործունեության ընթացքում եղել եմ միայն մասնագիտական գործունեության դաշտում, այդ ընթացքում բազում գործընկերներ եմ ունեցել, որոնք իրենց դրսևորումների ֆրոնտները տարբեր մոտիվներով փոխել են։ Իրանք ինձ կհետաքրքրեն այնքանով, որքանով որ իմ լիազորությունների իրականացման դիրույթում կհայտնվեն։ Մնացածի հետ ես գործում եմ։ Ես բացառում եմ, այո։ Պարոն Դավթյան, դուք ասացիք, որ ինքներդ եք դժգոհ Սյունիքի դեպքերի հետ կապված դատարանների որոշումներից, ընդհանրապես ոչ բոլոր։ Դուք խոսեցիք ամբիոնից նաև քաղաքական այդ անձանց հետ կապված, հա, հետապնդումների։ Ինչպես է ստացվում, որ դատախազությանն, այսպես ասած, գործերը հիմնականում փլվում են դատարաններում։ Դուք եք վատ գործեր կարում, թե իսկապես քաղաքական գործեր են, որ դրանք հիմնականում… Ես համաձայն չեմ այդ գնահատականի հետ, որ գործերը փլվում են, ոչ մի գործեր չեն փլվել,
իրավական գործընթացները նորից եմ ասում, իրենց տրամաբանությունն ունեն։ Կա իրավիճակ, որ սխալ ունի քննիչը, կա իրավիճակ, որտեղ դադախազը, կա իրավիճակ, որտեղ դադարանը։ Իմ հետևողականությունը նրանում է, որ յուրաքանչյուր բաց թողման պարագայում, յուրաքանչյուր դեպքում պատասխանատուի հայտնաբերում ունենանք և նրա համարժեք պատասխանատվության հարցը լուծվի։ Լինելու այն գործերի ճակատագիրը, որոնցով անցնող մարդիկ շատ արագ հայտնվեցին այլ երկրներում։ Այդ գործերը ունենալու են իրենց իրավական ընթացակարգը։ Ընթացակարգը հետևյալն է, քրեական գործերը, եթե քննությունը կավարտվի, կկասեցվեն անձանց Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվելու կամ փախուստի դիմելու հիմքերով, հետախուզումներ կհայտարարվեն, կհայտնաբերվեն նրանք մի օր, կշարունակվի նրանց նկատմամբ քրեական հետապնդումը։ Շնորհակալություն եմ հայտնում քաղաքացիական գործը ոչ թե վարչապետին, այլ Աննա Վարդապետյանին։ Որքանով է այս տեղեկությունը իրական։ Արդեն անդրադարձել դատականներով Սյունիքի ընդհանուր իրավասության դատարանը վարձկանեց մահ դատապարտեց ազատազան։ Հնարավոր է պատճառը փոխվի բողոքարկվի եւ արդյոք կան նոր հետախուզվողներ։ Մեր ներպետական սովորական իրավական ընթացակարգով նրանք բնականաբար անբաստանյալները իրավունք են ունենալու վիճարկել է դատական ակտերը, մենք պաշտպանելու ենք դատական ակտը, տեսնենք ինչ տեղ, մենք ինքներս ենք միջնորդել ամենախիստ պատիժը։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս։ Մովսես Հակոբյանին մեղադրանք էր առաջադրվել Նիկոլ Փաշինյանի դեմ։